Սիրելի քույրեր, եղբայրներ, Աստու անունով սկսում ենք այսօրվա մեր պատգամը։ Աստու հոգին բոլորիս վրա լինի։ Աստու հոգու առաջնորդությունով խոսենք եւ լսենք բոլորս։ Օրհնյալ լինի մեր Տերը։ Այսօր մենք տոնում ենք Պենտեկոստեն։ Եկեղեցու ծնունդն է, ինչպես գիտենք Աստու խոսքի մեջից, որ այդ օրը աշակերտները մեկ սիրտու միաբան Վերնատանը մոտ 120 հոգի հավաքված աղոթում էին, եւ Աստու Սուրբ Հոգին կրակի լեզուների վրա նման իջեց մեկ առ մեկի վրա, եւ իրանք Սուրբ Հոգով լցվեցան եւ սկսեցին Աստու զորությունը պատմել։ Գիտենք, որ մարդիկ զարմացան, աշխարհի տարբեր տեղերից հրյաներ եկել էին, որ զատիկը տոնեն, եւ զարմանում էին, որ ոնց կարելի է, որ այս մարդիկ իրանց լեզուներով խոսում են։ Ինչպես գիտենք, այն ժամանակ այդքան միջոցներ չկար, մարդիկ շփվեին, ճանապարհները հեռու էր, միջոցները սովորական ուխտով կամ ինչով էին ճամփորդում, ուրեմն հիմնական նման չէր, որ ամեն լեզու ամեն տեղ հասանելի լիներ, եւ շատ զարմանալի էր, որ ոնց կարելի է տարբեր լեզուներ, տարբեր աշխարհի մարդիկ այդ իրանց լսում էին եւ զարմանում էին։ Եվ այդ պատճառ դարձավ, որ ասեն, «Էս ոնց կարելի է, ի՞նչ է պատահել»։ Ոմանք ասացին, «Խմած են»։ Ոմանք էլ զարմացած ինձ հետևում էին, որ ինչ է կատարվում, եւ վերջով Պետրոսը կանգնեց եւ ասաց, «Եղբայրներ, էս ինչ որ կատարվում է Աստու գործնա»։ Եվ մարդիկ ասացին, «Բայց մենք ի՞նչ անենք, որ մենք էլ նույն բանին արժանանանք, Աստու Սուրբ Հոգուն արժանանանք»։ Առաքյալն ասաց, «Ապաշխարեցեք, մկրտվեք եւ Սուրբ Հոգու պարգևը կստանաք»։ Այս նույն բանը հիմա էլ կատարվում է, սիրելիներս։ Ինչպես առաքյալն ասաց, ոչ թե միայն այն ժամանակվա համար է, այլ ամենի համար, որ հետո էլ Աստու խոսքը գլսեն։ Այսինքն ամեն դարերի, ամեն ժամանակների մարդկանց բաժինն է։ Եվ այսօր էլ մեր եկեղեցու մեջ, սիրելիներս, նույնն է կատարվում, մեր պատարագի մեջ մենք ապաշխարում ենք, Աստու մարմինը, Աստու արյունն ենք ճաշակում, և հետո ասում ենք, «Լից մեզ հոգովդ սրբոտ», Աստու Սուրբ Հոգով լցվում ենք, որպեսզի զորություն ունենանք, որ կարողանանք մեր կյանքի ամեն դժվարություններ Աստու Հոգու զորությամբ հաղթահարենք։ Շատ կարևոր է, և մենք հիշում ենք անցյալ անգամվա պատգամի մեջ ասացին, որ Տերմա տեսարան ինձ ցույց տվեց, ես թուղթի վրա նկարել եմ, այստեղ Քույրանան մեզ համար ավելի մեծը նկարել է, որ ամենս տեսնենք, շնորհակալ եմ Աննայից, Աստված օրհնի իրեն։ Ուրեմն անցյալ անգամ խոսեցինք նախքան մկրտությունը եւ հասանք այստեղ, որ արդեն այդ ներսի մարդը ծնվել է, այդ նորածինը, եւ ասանք նշաններն ինչա, որ մարդը իմանա, որ ինքը վերստին ծնունդն ունի, եւ համեմատեցինք նորածին երեխայի հետ, որ ինչպես երեխան փափակում է իր մորը, փափակում է կաթը, նույնպես էլ վերստին ծնվածը փափակում է Աստու խոսքը, փափակում է աղոթքը եւ փափակում է, որ Աստու ժողովրդի հետ շփվի։ Ինչու? Որովհետեւ իր համար հաճելի է Աստուց լսել Աստու գործը մարդկանց մեջ, մարդկանց փորձառությունները օգնում է, որ մենք աճենք։ Դրա համար էլ նշանները մեզ հետ են, որ մենք հասկանանք, որ արդյոք այն վերստին ծնունդը մեզ մեջ կատարվել է, թե ոչ, և ձգտենք հասնենք այդ բանին։ Հիմա տեսնենք այս մեր առաջնահերթությունները մեզի որտեղ են տանում։ Առաջին Պետրոս 2-րդ գլուխ 1-5-ը ձեզ համար կընթերցեմ։ Ուրեմն առաջին Պետրոս 2-րդ գլուխ 1-5-ը. «Առ դենք ցելով ամեն չարությունը եւ ամեն խափեությունը եւ կեղծավորությունները եւ նախանձը եւ ամեն չարոխոսությունը, նորածին երեխաների պես ցանկացեք այն բանավոր անխարդախ կաթին, որ նրանով աճեք դեպի փրկությունը, եթե ճաշակել եք, որ Տերը քաղցրե, որին մոտեցել եք այն կենթանի վեմին, որ թեև մարդկանցից անարգված, բայց Աստու մոտ ընտրված և պատվական է, դուք էլ կենթանի քարերի պես շինվեցեք հոգևոր տաճար, Սուրբ Քահանայություն, որ հոգևոր պատարագներ մատուցանեք Աստու ընդունելի Հիսուս Քրիստոսի ձեռով»։ Այստեղ ի՞նչ է ասում։
Այստեղ ի՞նչ է կատարվում։ Մենք ասում ենք, պիտի փափագենք բանավոր կաթին, Աստու խոսքին, եւ դենք ցենք ամեն մեղք եւ փափագենք կաթը։ Այս ինչի է տանում մեզի, մետե մենք տեսնում ենք, որ մենք հիմա այս մոմենտին ինչ ունենք։ Մենք ունենք Աստու հոգու այդ սերմը, այդ դրոշմը եւ Աստու խոսքը, որ պիտի կաթի նման ընդունենք, քանի որ նորածիններ ենք Աստու մեջ եւ պետք ունենք կաթին, ինչպես որ նորածինը չի կարող պինդ կերակուր ընդունի, մենք էլ տենց պիտի աճենք։ Հիմա տեսնենք, որ Աստված այդ մեր աճի համար, մեր հասունության համար ոնց է գործում մեր մեջ, եւ մենք ինչու պետք ունենք Աստու խոսքին եւ Աստու Սուրբ Հոգու զորությանը։ Այստեղ երկրորդ Կորինթացիս 3-րդ գլուխ 17-ը համարը ինչ է ասում։ Ասում է, որովհետեւ Տերն է հոգին, որտեղ որ Տերոջ հոգին է, այնտեղ է ազատություն։ Մենք այն ժամանակ կարող ենք մեղքից ու մահից ազատվենք, երբ որ ընդ է Քրիստոսը կա եւ իր հոգին է ներկա, որ մեր ձեռքը բռնի եւ մեզ ազատի։ Բայց ազատի ինչից, ազատի ինչից։ Կարդում եմ Հովանո 8-րդ գլուխ 30-ից 36-ը համարները։ Երբ որ նա այս բաները խոսում էր, շատերը հավատացին նրան, և Հիսուսը իրան հավատացած հրյաներին ասեց. «Եթե դուք իմ խոսքի մեջ կենաք, ճշմարտապես իմ աշակերտներն եք, և ճշմարտությունը կճանաչեք, և ճշմարտությունը կազատե ձեզ»։ Պատասխանեցին նրան. «Մենք Աբրահամի զավակ ենք, և ոչ ոքի երբեք չենք ծառայել, դու ինչպես ես ասում, թե ազատ կլինիք»։ Հիսուսը պատասխանեց նրանց. «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ամեն ոք, որ մեղք է գործում, մեղքի ծառա է, ծառան էլ հավետյան չի կենում տան մեջ, որդին կենում է հավիտյան։ Ուրեմն, եթե որդին ազատ է ձեզ, իրավի ազատ կլինեք»։ Գիտեմ, որ Աբրահամի զավակ եք, բայց ուզում եք ինձ սպանել, որովհետև իմ խոսքը տեղ չունի ձեզանում»։ Այստեղ առաքյան Հիսուսը խոսում է, ասում է, որ իմ ճշմարտությունը մեզի կազատի, կազատի մեղքի գերությունից։ Տեսեք, մարդ ասում է, Աստու խոսքը ինչ է ասում, ասում է, որ երբ որ մենք ինչ-որ բանի ծառայում ենք, նրա գերին ենք դառնում, չէ՞։ Երբ որ գերի ենք, ուրեմն այդ ազատությունը չունենք, որ այն ինչ որ մենք կամենում ենք կատարենք։ Հիշում եք Աստու խոսքն ասում է, ես կատարում եմ այն ինչ որ չեմ ուզում, ինչքան դժբախտ եմ ես, որ այն ինչ որ փափագում եմ չեմ կարողանում եւ անում եմ այն ինչ որ չեմ ցանկանում։ Ուրեմն մենք այդ գերության մեջ ենք, որ այդ մեր ընտրության համար ուզում ենք ազատվենք այդ գերության, այդ գերությունից։ Գերություն ինչից, գերություն այդ մեղքից, եւ այն ինչ որ խանգարում է մեր հարաբերությունը Աստու հետ։ Մենք կարիք ունենք այդ ազատության։ Եվ ամենակարևոր բանը, որ պիտի հասկանանք, գերությունը, մենք չենք կարող մենք ինքներս գերությունից ազատվենք։ Անցյալում հիշում եք, օրինակ, մարդկանց գերին առնում ու բազարներում ծախում են, շուկաներում, չէ՞։ Ով որ գերին բաներ անում, գնում էր, կարող էր տաներ իր համար ինչպես ուզում էր օգտագործեր։ Բայց կային մարդիկ էլ, որ գնում էին, ինչ են անում, ազատում էին։ Հիսուսը մեզ գնեց իր թանկ արյան միջոցով և մեզ ազատեց, ընդմիշտ ազատեց։ Մարդը, երբ որ գալիս է իր ուժերով ազատվի, իր իմացածով, իր ուժերով չի կարողանում, և մեկ գերությունից ընկնում է ուրիշ գերության մեջ։ Գալիս են, ուզում են իրանց մեղքերի, իրանց դժվարությունների գերությունից ազատվեն, այդպես ընկնում են մոլության գերության մեջ, այդպես ծխում են, խմում են, ուզում են իրանց ինչ որ կերպ հանգստացնեն, ինչ որ ազատվեն, բայց տեսնում են ավելի խոր են թաղվում այդ իրանց մեղքերի ու այդ իրանց դժվարությունների մեջ։ Միակ ճանապարհը մեր փրկությանը Տեր Հիսուս Քրիստոսն է և իր թանկ արյունը, որ մեզ կարող է գնի և ազատի մեզ մեր մեղքերից, սիրելիներս։ Ամեն մեր անհաջողությունները, ամեն մեր հաղթանակ չունենալը դրա պատճառով է, որ մենք դիմում ենք մեր խելքին և մեր կարողություններին։ Հովանու 15 մեկից մինչև 8-ը կկարդամ համարներդ։ Հովանու 15
մեկից միջև 8-ը, ես եմ ճշմարիտ որդը և իմ հայրը մշակն է, ամեն ճուղ, որ ինձանում է և պտուղ չէ բերում, նա կտրում է նրան և ամեն պտուղ բերողին մաքրում է, որ էլ ավելի պտղաբեր լինի։ Դուք արդեն մաքուր եք այն խոսքի համար, որ ձեզ հետ խոսեցի, կացեք ինձանում և ես ձեզանում, ինչպես որ ճուղն իր անձից կարող չէ պտուղ բերել, եթե որդումը չմնա, այսպես էլ ոչ էլ դուք, եթե ինձանում չմնաք, ես որդն եմ, դուք ճուղերը, նա որ ինձանում մնում է և ես նրանում, նա շատ պտուղ է բերում, որովհետև առանցին չեք կարող ոչինչ անել, եթե մեկն ինձանում չի մնում, նա դուրս կկսվի ինչպես ճուղը և կչորանա և ժողովում է նրանց և կրակի մեջ կծում ու այրվում է։ Եթե կենաք ինձանում և իմ խոսքերը ձեզանում կենան, ինչ որ էլ կամենաք կխնդրեք և կլինի ձեր սրանով փառավորվեց և կլինի ձեզ սրանով փառավորվեցավ իմ հայրը, որ շատ պտուղ բերեք և իմ աշակերտները լինեք։ Այստեղ Աստու խոսքը ինչ է ասում, ասում է կացեք ինձանում և ես ձեզանում, որ պտուղ բերենք հոր Աստու փառքի համար։ Մենք այն ժամանակ կարող ենք հաղթական կյանք ունենք, որ Աստու խոսքը մեր մեջ լինի, Աստու հոգին մեր հետ լինի և մենք աճենք և ինչպես ծառը, որ աճում է, երբ որ ինքը միացած է ճյուղերը ծառին, այդ ներսի այդ հյութը ծառից գնում է ճյուղերի մեջ, ճյուղերը սկսում են իրանք էլ տերև տալ, պտուղ տալ և իրանց կյանքը կախված է ծառից։ Եթե ճյուղը կտրվում է, ինչ է լինում, էլ արդեն այդ հյութը ծառինը չի հոսում այդ ճյուղի մեջ և չորանում է, և քիչ-քիչ տերևներն են թափում, էլ պտուղ, եթե կա վրեն թափում է, և կոտրվում է, և էլ չի կարողանում նորից պտուղ տա։ Ուրեմն, ինչ է ասում Տերը, ասում է, որ շատ կարևոր է, որ դուք մնաք իմ մեջ, իմ ներկայության մեջ, իմ հոգին ձեր մեջ աշխատի, ճիշտ այդ հյութը, որ ծառի մեջ աշխատում այդ ճյուղերին կյանք է տալիս, դուք էլ միայն, երբ որ ինձ մեջ լինեք կյանք կունենաք, երբ որ իմ խոսքը ձեր մեջ լինի կյանք կունենաք և նմանեցնում է, ու մի բան էլ պիտի հաշվի առնենք, որ եթե պտուղ ենք բերում, այդ ոչ թե մեր պտուղն է Աստու հոգու, Աստու գործի պտուղն է մեր մեջ, որովհետև եթե օրինակ խնձորի ծառը, չենք ասում այս ճյուղի պտուղն է, հասկանում եք, չենք ասում այս ճյուղի խնձորն, ասում ենք այս խնձորի ծառը և պտուղն է, մենք պիտի հաշվի առնենք, որ երբ որ Աստու մեջ ենք, պտուղ ենք բերում Աստու փառքի համար և ոչ թե մեր փառքի համար, այդ մեջ պիտի հաշվի առնենք, որ միշտ պտղատու լինենք սիրելիներս և Աստված օրհնի և մի հատ ուրիշ բան էլ պիտի իմանանք, որ հենց բնությունից մենք տեսնում ենք, որ երբ որ ծառը ճյուղը կոտրվում է, ինչ է անում, արդեն չորանում է և արդեն միայն այրելու պետք է, չէ, մենք էլ երբ որ Աստուց բաժանվում ենք, չորանում ենք, ամեն են աստվածային շնորհքները, ամեն ինչ, որ աստվածանից այն մեր փափկասրտությունը, չորանում է, խստասրտանում ենք և դառնում ենք արժանի կրակի դժողքի, որտև Աստուց հեռանում ենք։ Ինչքան Աստուց հեռանում ենք, դժողքին ենք մոտենում, ուրիշ տարբերակ չկա, մենք ես երկուսի մեջտեղն ենք սիրելիներս։ Եվ այդ շատ կարևոր է, և հետո ասում է ամեն պտուղ բերողին ես մաքրում եմ, այգեպանը ինչ անում, այդ ումա ծառերը, տարբեր եղանակների աշնանը կամ նախքան գարուն, այդ ամեն չոր ճյուղերը, ամեն ճյուղերը կտրատում են, որպես ծառը ավելի ուժեղանա և զորանա և կարողանա ավելի լավ պտուղներ բերի, ավելի լավ վիճակի մեջ հայտնվի։ Մենք մի հատ ռոզ ծաղկաման ունեինք ամուսինս այս տարի, ես նայում ասում ես չորացած է, էլ ոչ մի ծաղի չի տա, ամուսինս վերջրեց ամեն այդ ավելորդ ճյուղերը կտրատեց, հետո տեսան, վաո, ինչքան սիրուն, մանր, նոր, տերևներ, ինչքան սիրուն, հիմա 6-7 հատ ծաղիկ ունի վրեն, մենք էլ կյանքում նույնն է սիրելիներս, Աստված մեզի մաքրում է, ետում է, են բաները, են սովորությունները, են սխալները, են մեղքերը, որ Աստուն հաճելի չի, Աստված տարբեր միջեցներով մեզնից հեռացնում է, և երբեմն էլ ցավոտ է, այո, բայց դեպի բարին է այդ,
Երբ տեսնում ենք այդ չորացածը, այդ այգեբանը տեսնում է խղճում է, ասում է փորձեմ, արի տամ, մի գուցե էլի նորից ծաղկի, ինչպես Ռաֆիկը փորձեց մեր ծաղկամանը, մեր ռոզը նորից ծաղկեցնի եւ ստացվեց, Աստված էլ մեզանից հույսը չի կտրում, որտեղ սիրում է մեզ, ինքը փորձում է տարբեր ձևերով մեզ հետ խոսի, երազով, արթնուն, մեր քույր եղբայրների միջոցով, Աստու խոսքով, անգամ բնությունով մեզ հետ խոսում է, որտեղ ափսոսում է, չի ուզում մենք կործանվենք, չի ուզում մենք չորանանք, չի ուզում մենք դժողքի բաժին դառնանք, ասում է էլի փորձեմ, էլի փորձեմ, մի գուցե այս անգամը ստացվի, մենք պիտի մնանք Աստու խոսքի մեջ, որ Աստված մեզի ետի, մաքրի և էն ինչ, որ արժանի չի Աստու ներկայության համար մեզանից հեռացնի, դրա համար էլ ինչ է ասում, ասում է առաջին Կորինթացիս երրորդ գլուխ երկու և երրորդ համարները, տեսնենք ինչ է ասում ես ետելու մասին, և ես եղբայր, չկարողացա ձեզ հետ խոսել ինչպես հոգևորների հետ, այլ ինչպես մարմնավորների հետ, ինչպես մանուկների հետ Քրիստոսումը, կատ խմեցրի ձեզ և ոչ թե կերակուր, որովհետև տակավին չէիք կարող, այլ հիմա էլ դեռ չեք կարող, որովհետև տակավին մարմնավոր եք, վասնզի տակավին նախանձ և կռիվ և բաժանումներ կան ձեզանում, չէ որ մարմնավոր եք և մարդկայնորեն եք վարվում։ Այս ցույցը տալիս մեր հոգևոր հասունությունը, եթե ոչ աստվածային բաներ կա, կռիվ կա, նախանձ կա, չարություն կա, չարախոսություն կա, այս ամենը այդ ճյուղերն է, որ Տերը պիտի մեզանից կտրի, պիտի մեզանից հերացնի, եթե նման բաներ կա մեր վրա, մեր կյանքի վրա, պիտի իմանանք, որ մենք հələ դեռ հասուն չենք Աստու մեջ, անչափահաս ենք, հələ դեռ մեզի հասու չի, մենք պետք է կատ խմենք, ոչ թե կերակուր, ինչպես որ երեխան, և այդ ընթացքում է, երեխան ինչպես որ նորամանուկը նոր ծնվում է կատ ուտում, վեց ամսականից նոր սկսում են ավելի պինդ կերակուրներ քիչ-քիչ տան, որ օրգանիզմը կարողանա ընդունի, և հետո մեծանում է ու նորմալ էփած կերակուր ամեն ձևի կարողանում է օգտագործի, մենք էլ մեր հոգևոր կյանքում է նույն ընթացքն է, մենք երբ որ ծնվում ենք Աստու խոսքն է և հետո աճում ենք Աստու մեջ ավելի խոր գիտակցություն ենք ձեռք բերում և ինչ կան Աստու մեջ աճում ենք Աստու խոսքը մեզ համար ավելի է բացվում, ավելի է կերակուր դառնում, կաթից գնում ենք դեպի ավելի կերակուր և այդ մեր մեջ մեր վարքը, մեր խոսքն է ցույց տալիս, որ որքան մենք Աստու մեջ աճել ենք, մենք կարող ենք Աստու մեջ մեզ քննենք, տեսնենք չարախոսություն, կռիվ, վեճ, պարակտություն, սրանք ամեն են բաներն որ սատանայի գործերն և Աստված գալիս է և այդ մեր չոր մասերը կտրտում է, մեզի ետում է, որ մենք կարողանանք մաքրվենք և պտուղ բերենք, որպեսի այդ չորությունը, ցամաքությունը ամբողջ դրախտ, այդ ծառը չորացնի, այդ հիվանդ մասերը կտրտում է, որպեսի այն մնացած մասը ապրի և աճի և նորից ունակ լինի, որ պտուղ տա։ Մենք ինչի ենք կանգ առնում մեր հոգևոր աճը, ինչի Գաղատացիս 6-8 համարը այսպես ասում, ասում է Աստուն չի կարելի ծաղրել, ինչ որ մարդ սերմանում է, այն էլ կհնձե, մարմնի մեջ սերմողը ապականություն, հոգու մեջ սերմողը հավիտենական կյանք։ Մենք եթե Աստու հոգով ենք վարվում, Աստու հոգով ենք ապրում, Աստու մեջ ենք սերմանում, փրկություն ենք խաղում, բայց եթե մենք մարմնավոր գործերն ենք շարունակում, հո պարզ է, մարմնավոր գործերի վերջը ինչ է, մահը, այդ շատ հայտնի մե բանա, մենք այսօր մեր կացայի մեջ, եթե խաշլամա ենք էպում, բերան բացենք խաշլամակը, չենք կարող մեջի ճուտի խորոված անենք, կարող ենք, ուրեմն այն ինչ որ մենք մեր կյանքում հետևում ենք, հենց այդ էլ գհնձենք սիրելիներս, եթե մենք հանձնվում ենք Աստուն, եթե մենք մեջ ճնշում ենք, որ Աստու խոսքը մեր կյանքում կատարվի, մենք արժանանում ենք այդ փրկության, եթե մենք մեր ուզածի պես, մեր սերտի ուզածի պես ենք վարվում, եթե աշխարհի նման ենք վարվում, էլ ստանում ենք այն ինչ որ ցանել ենք, այս սկզբից մինչև աշխարհի վախճանը այս ցանելը և հնձելը Աստու օրենքն է և մենք ենթակա ենք այս օրենքին։ Եվ պիտի իմանանք, որ ինչ որ ցանում ենք, հենց այդ էլ գհնձենք, պիտի հրաժարվենք մարմնավորից, որպեսի հոգևորը մեր մեջ աշխատի։
Ուրեմն ի՞նչ է այստեղ կարևորը։ Կարևորը մեր գործերն է, ասում եմ հավատք առանց գործերի մեռած է։ Մեր գործերը ցույց են տալի, որ մենք մեր հավատքի մեջ որքանով ենք աճել, որքանով ենք առաջ գնացել, որքանով ենք զարգացել։ Այս ընթացքի մասին է խոսքը։ Երբ որ մենք Աստու հոգին մեր մեջ ունենք, այդ փափակը ունենք, Աստու խոսքը ունենք, պիտի այդ մեր մեջ պտուղ բերի և հոգու պտուղները։ Հոգու պտուղները ինչ են, մեկ մեր նախկին ներսի պտուղներն են, Գաղալաթից 5-ի մեջ ասում, չէ՞ սեր, խաղաղություն, ուրախություն, հեզություն, ժուշկալություն, և մեկ էլ այն պտուղն է, որ մեր վկայության խոսքով մարդկանց գրավում ենք դեպի Քրիստոս։ Շատ կարևոր է, որ մենք հաշվի առնենք, որ մեր գործերը որքան կարևոր է և որքան պիտի մենք ուշադիր լինենք սիրելիներս, մեր խոսքերին և մեր գործերին։ Մենք մարդ արարածը նմանվում է այն մարդին, որ ջուրի մեջ ընկելը խեղդվում է։ Ճիշտ է, մարդը, որ լող չի, մանում ջուրի մեջ ընկնում է, ինչպես է, այդ ջուրը քաշում է։ Ծովի մեջ նկատել եք, ինչքան առաջ ես գնում, ոնց որ այդ ծովը քաշում է։ Քեզանից անկախ առաջ ես գնում ծովի մեջ, և մետեղը հասնում, որ ոտը գետին չի կպնում, սկսում ես ոյ ձենձուն հանել, աղմուկ բարձրացնել, օգնեցեք, օգնեցեք, աշխատում ես ջուրի վերևը մնաս, ձեռքդ երկարացնես, ճիշտ է, այդ տագնապն ես ապրում, որտեղ ուզում ես ապրես, նայում ես վերև օգնություն, Տեր Հիսուսը ձեռքը երկարացնում է, ձեռքը երկարացնում է, որ մեզ հետ խեղդվելուց ազատի։ Աստու ձեռքը երկարում է մեզի, որ մեզի այդ մեր խեղդվելու մահի վիճակից ազատի։ Աստու ձեռքը, Աստու խոսքն է, որ դեպի մեզ է եկել սիրելիներս։ Պին բռնենք Աստու խոսքը և Աստված մեզի այդ մեր նեղությունից, մեր մահից, այդ խորտակումից ազատի։ Այս ամենապատկերավոր ձևն է, որ մարդ կարող է մարդ արարածի վիճակը պատկերացնի սիրելիներս։ Ուրեմն ինքս թե ինչ ենք անում, կանչում ենք Հիսուսի անունը և իր ձեռքը իր Հիսուսին բռնում ենք, այսինքն Աստու խոսքն ենք բռնում, չէ՞, բանն էր մարմին հակավ։ Ուրեմն երբ որ մենք Հիսուսին բռնում ենք, Հիսուսի ձեռքը բռնում ենք, ազատվում ենք այդ մեղքից, մահից։ Եվ այդ շատ կարևոր է, որ մենք մեր կյանքում Հիսուսի ձեռքը բռնած լինենք։ Ասում է, այն, որ Աստու հոգին ունի, իրավիք ազատվի, այն, որ Հիսուսին ունի, իրավիք ազատվի, այն, որ Տեր իրան ազատի, իրավիք ազատվի, եթե ոչ, կորած ենք, մեղքի մեջ, մահի մեջ և կպատժվենք։ Բայց Հիսուսն ինչ է ասում, ասում արեք, ինքը փրկում է մեզի և մեզի լողելը սովորացնում, Աստու խոսքը մեզի սովորացնում է, որ ես կյանքում ոնց ապրենք առանց մեղքի, ինչպես որ Հիսուսը ապրեց։ Եվ ասում արեք, ես ձեզ մարդկանց որսորդ կդարձնեմ, այսինքն որսորդ ամենակարևոր բանը, որ պիտի իմանա, լողալն է ջուրի մեջ, չէ՞, թե ոչ, եթե ծովի մեջ փոթորիկ էլ մեկ կուզի իրան բռնի, որ չխեղդվի։ Ուրեմն մենք Աստու մեջ սովորում ենք, Աստու մեջ ոնց ապրենք առանց մեղքի, իր ոտերի տեղը քայլ դնենք, իրան հետևենք, որպեսզի մենք փրկվենք և ուրիշներին էլ որսորդ դառնանք, կարողանանք մեր շրջապատին էլ բերենք դեպի Քրիստոս։ Ռոմեացի 12:1-2 համարներ կարդում եմ։ Արդ աղաչում եմ ձեզ եղբայր Աստու ողորմությունով, որ ձեր մարմինները ներկայացնեք կենթանի Սուրբ Աստու ընդունելու պատարակ, որ է ձեր բանավոր պաշտոնը, և մի կերպարանվիք այս աշխարհի կերպարանքովը, այլ նորոգվեցեք ձեր մտքի նորոգությամբը, որ դուք քննեք, թե ինչ է Աստու կամքը բարին, հաճելին և կատարյալը։ Այստեղ տեսնում ենք Առաքյալը երկու բան է ասում։ Մեկ, ասում է ձեր մարմինները սուրբ պահեք, կենթանի պատարակ, երկու, ասում է աշխարհին մի նմանվեք, աշխարհին մի նմանվեք, ձեր միտքը նորոգեք, որ հասկանաք Աստու կամքը։ Տեսնենք այս երկու կետը ինչ կարևորություն ունի մեզ համար, սիրելիներս։ Ինչպես գիտենք, մարդն էլ երրորդություն է, չէ՞, միտք, հոգի, մարմին։ Մենք երբ որ ապաշխարում ենք, երբ որ մկրտվում ենք, երբ որ հավատքի են գալիս, Աստու Սուրբ Հոգին գալիս է մեր վրա։ Աստու Սուրբ Հոգին մեր հոգու մեջ վկայում է, որ մենք Աստու որդիներ ենք, ըստ Աստու խոսքի։ Բայց մնում է մեր մարմինը և միտքը, որ ենթարկվի այդ երրորդությանը, այդ սրբությանը, այսինքն մենք, երբ որ դուռից ներս ենք, հիշում եք, ասում ենք դուռից, որ ներս ենք, այդ մեր երրորդությունն է ներս երթում։
Ուրեմն, երբ որ մենք Հիսուսի մեջ ենք, երբ որ Աստու հոգին ընդունում ենք մեր հոգին, այդ արդեն Աստու վկայությունը կա, որ մենք Աստու որդիներն ենք։ Ուրեմն պետք է մեր մարմինն էլ մաքրվի, դրա համար ասում են՝ դուք Աստու տաճար եք, երբ որ Սուրբ Հոգին մեր մեջ բնակվում է, մենք Աստու տաճար ենք դառնում, պետք է մեր մարմինը սուրբ պահենք եւ մեր մարմնի անդամները ենթակա չլինեն մեղք գործելու։ Պետք է զգուշանանք սիրելիներս, մեր աչքը, մեր գլուխը, մեր ձեռքը, մեր ոտքը, մեր ականջը, մեր լեզուն, ամենը պետք է Աստու զորության մեջ լինեն, Աստու Սուրբ Հոգու կոնտրոլի մեջ լինեն, որ սուրբ լինեն, արժանի լինեն, որ տաճար լինեն։ Մենք այսօր եկեղեցի ենք ներս մտնում, ինչ ենք անում, ամենայն զգուշությամբ ենք վարվում, հարգանքով ենք վարվում, երբեք եկեղեցու մեջ չենք կեղտոտում, չենք աղթափում, չենք աղտանում, մաքուր շորերով, մաքուր վիճակով ներս ենք մտնում, Աստուծո ողորմություն ենք խնդրում։ Նույնն էլ մեր մարմիններն ա, որ նույն ձևի, որտեղ Աստուած մեր մեջ ա բնակվում, մենք պիտի այդ սրբությունը հարգենք եւ պահենք։ Երկրորդը ինչ ա ասում, ասում ա՝ մի կերպարանվեք աշխարհի կերպարանքով, նորոգվեցեք մտքին, նորոգությամբ, որ իմանաք Աստու կամքը բարին եւ հաճելին եւ կատարյալը։ Մտքի նորոգությունը ինչ ա, սիրելիներս, մեր միտքը, մարդկային միտքը ձգում ա դեպի աշխարհ, դեպի մեղք։ Եվ այդ մեղքը ինչ ա բերում, մահ ա բերում։ Երբ որ մենք մեր միտքը նորոգում ենք Աստու խոսքով, ասում ա՝ վերինը նայեք, այն ինչ որ Աստու մասին ա, այդ մտածեք, այդ խոսքեք, Աստուն փառաբանեք, այդ մտորդի մեջ ձեր միտքը տարեք, որ Աստված գործի։ Երբ որ Աստու խոսքն ա մեր մեջ գործում, սկսում ա մեր միտքը նորոգվել, սկսում են նորոգվել եւ սկսում ենք հասկանալ Աստու կամքը։ Ինչքան որ մենք Աստու մեջ նորոգվում ենք, այնքան ավելի մոտենում ենք Աստուն։ Ինչքան որ Աստուն մոտենում ենք, այնքան կարողանում ենք Աստու կամքը հասկանալ մեզ համար եւ մեր կյանքի համար։ Ինչքան մենք մեր կյանքի համար հասկանում ենք Աստված ներգործում է մեր ընտանիքների մեջ եւ մեր ընտանիքից դեպի մեր երկիրը եւ մեր ժողովուրդը, ունակ ենք դառնում, որ Աստված մեզի գործածի իր նպատակների համար, իր անվան փառքի համար։ Այդ շատ կարևոր է, սիրելիներս, այդ մեր երորդությունը պիտի սուրբ դառնա։ Աստու հոգին մեզ սրբում է, բայց մեր մարմինը եւ մեր մտքերը մենք պիտի գործակցենք Աստու Սուրբ Հոգու հետ։ Մենք առանց Սուրբ Հոգի ոչինչ չենք կարողանենք։ Աստու Սուրբ Հոգին գալիս է, որ մեզ օգնական լինի։ Տերն ասավ, ես ձեզ մենակ չեմ թողնի, Սուրբ Հոգին կուղարկեմ, ձեզ կսովորեցնի ամենայն ճշմարտության։ Երբ որ Սուրբ Հոգին մեր մեջ ա, մեզ ցույց ա տալի մեր մեղքերը, մեր սխալները եւ զորություն ա տալիս, որ մենք ձերբազատվենք այդ գերություններից եւ Աստու տաճար դառնանք, սիրելիներս, մեր երրորդությունը մաքրվի, որ ունակ լինենք Աստված մեզի օգտագործի։ Մենք տեսնում ենք հաճախ մեր դժվարությունները չի անցնում, աղոթում ենք, չի անցնում։ Ինչի համար ա, սիրելիներս, միգուցե մենք պիտի փոխվենք։ Եթե ինչ-որ վիճակ չի փոխվում, եթե ինչ-որ բաների մեջ տեսնում ենք, որ նեղի մեջ ենք, ճնշումի մեջ ենք, կարող ա Աստված ուզում ա մեզի հետի։ Մենք պիտի փոխվենք, մտածենք։ Նա չի, որ ամենը պիտի փոխվեն, մենք ոչ, ամեն ինչ մեզանից ա սկսում, ամեն ինչ մեր մեջից ա սկսում եւ հետո դեպի դուրս։ Աստված միշտ ներսից ա գործում, սիրելիներս։ Եվ այն ժամանակ, որ մենք լսենք, հնազանդվենք, այն ինչ որ Աստված մեզի ասում ա, այն ինչ որ մեզանից պահանջում ա, երբ որ մենք այդ ճկունությունն ունենանք, որ հրաժարվենք, այդ մեր եսը կոտրվի, խոնարհվենք Աստու առաջ, այն ժամանակ Աստված վիճակը փոխում ա։ Այն ժամանակ այն բաները, որ մեզի ճնշում էր, վերանում ա։ Ինչի՞, որտեղ մենք արդեն փոխվել ենք, որտեղ դրանք արդեն մեր վրա ճնշում չունեն։ Աստված այդ ճյուղերը հեռացնում ա, մեզի ետում ա, սիրելիներս։ Հովանու 10:27 համարը ինչ ա ասում. «Իմ ոչխարները իմ ձայնը լսում են, և ես ճանաչում եմ նրանց, և իմ հետևից գալիս են»։ Մենք երբ որ այդ սրբությանը հասնենք, այդ երրորդությանը հետևենք, սկսում ա քիչ-քիչ մենք Աստուն մոտանալ, Աստու ձայնը լսել։ Ասում են՝ ոչխարները իմ ձայնը լսում են։ Եթե մենք Հիսուսի ձայնը չլսենք որպես հովիվ, ինչպես կարող ենք իրան հնազանդվենք եւ իրան հետևենք։
Եթե զինվորը զորագլուխի հրամանները չլսի, ոնց կարող է պայքարի, չէ? Ուրեմն մենք կարիք ունենք Աստուն մոտենանք, մենք կարիք ունենք, որ իրա ձայնը լսենք։ Եվ ինչպես որ ասացին, ամեն ինչ ներսից է մեր մեջ սկսում, սիրելիներս, ներսից դեպի դուրս, որ մենք լսենք իրա ձայնը։ Այսօր, եթե մենք պարտված ենք, այսօր, եթե մենք մեր հոգևոր կյանքում հաղթանակ չունենք, ինչի՞ց է, որովհետև մենք պարտվել ենք մեղքին։ Այսօր մեր երկիրը, եթե պարտված վիճակի մեջ է, իր իսկ պատճառը այն իր խորքի մեջ, այն հոգևոր պարտությունն է, որ մեղքի մեջ ունի, սիրելիներս։ Որովհետև մենք, որպես մարդ, եթե մենք մեր մեջ պարտված ենք, այդ մեր դրսևորվում է, չէ, մեր խոսքի մեջ, մեր գործերի մեջ, երկիրն էլ նույնն է, սիրելիներս, եթե մենք պարտվում ենք, մեղքին ենք պարտվում, ու եթե հաղթանակ ենք տանում, Աստու զորությամբ ենք հաղթանակ տանում, ինչպես որ մարդը իր կյանքում այդ հաղթանակը Աստու զորությամբ է տանում, որովհետև ինչ որ ցանում ենք, հենց այն էլ հնձում ենք, մենք չենք կարող ուրիշ բան ցանենք, ուրիշ բան հնձենք։ Այսօր մենք ինչ ենք մեր ժողովրդի ու մեր երկրի համար, մենք պիտի արդուն դետեր լինենք, սիրելիներս, պիտի զգուշացնենք ժողովրդին մեղքից ու մահից, այն հարձակումից, որ կա, և այն պարակտություն, այն պարտվելուց, մեղքի պարտվելուց, այսօր մենք որպես եղբայրակցություն մեր առաքելությունը առաջի հերթին հենց այդ է, սիրելիներս, որ մենք հաղթանակ ունենանք, և այդ հաղթանակը մեզանից դուրս մեր ընտանիքի մեջ և մեր ժողովրդի մեջ տանենք։ Աստու Սուրբ Հոգին գա մեր վրա, մեզի լուսավորի, և այդ լույսը մեզանից դուրս դեպի մեր ընտանիքը, դեպի մեր շրջապատը և դեպի մեր ժողովուրդը գնա։ Եվ ասում ենք, որ պիտի ջանքի մեջ ցուլասիր չլինենք, այս պատերազմը, հոգևոր պատերազմը, սիրելիներս, այսօր մենք պատերազմի մեջ ենք, ու եթե մեր երկիրը պարտված է, ինչու, որովհետև մենք առաջ հոգևոր դաշտում ենք պարտվել։ Մեղքի պատճառով, մեղա է Աստու, մեղա գանք, ապաշխարենք մեզ համար, մեր ընտանիքի, մեր ժողովրդի համար, և մեր երկիրը տանենք Աստու ներկայության մեջ, Աստու պաշտպանության տակ։ Ասմա դուք սուրբեր եք, դուք քահանաներ եք, մենք հավատանք Աստու խոսքին, մենք Աստու տաճարն ենք, Աստու հոգին մեր մեջ է։ Ասմա երբ որ դու իմ խոսքերս կատարես, քո աղոթները գլսվի։ Այսօր մենք ինչու ենք պարտված, որովհետև եկեղեցին է պարտված։ Եկեղեցին ով է, սիրելիներս, մենք ենք, ես և դու, այսօր մենք ենք պարտված, ոչ թե մեր զինվորը սահմանին, ամեն բան առաջ հոգևոր դաշտում ենք մենք պարտվել, և հետո աշխարհիկը ցույց է եկել, այսօր մենք կարիք ունենք արթնության, եկեղեցին կարիք ունի արթնության, և այդ սկսում է մեզանից, սիրելիներս, առաջ ինձանից, հետո ձեզանից։ Մենք պիտի արթնանանք, արթուն դետեր լինենք, մենք պիտի մեզ մեր ներսից մաքրվենք, ամեն մեկս, որպեսի կարողանանք Աստու խոսքը համարձակորեն խոսենք, մեղքը մեզի խեղճացնում է, գիտեք, որովհետև հենց այդ ժամանակ, որ ուզում ենք բերան, բացենք Սատանան, ասում է, դու այսինչ մեղքն ես արել, մի խոսա, սուս, ու մենք բան չունենք ասելու, լռում ենք, այդ է կատարվում մեր մեջ։ Բայց եթե Աստու հոգուն դիմենք, եթե Աստու խոսքին դիմենք, կասենք հետիս գնա Սատանա, ես ինչքանով որ կարողանում եմ, ինչքանով որ Աստված ինձ օգնում է, ես առաջ եմ գնում իմ ճանապարհի մեջ, ոչ մեկս միշտ 20 չենք առնում քնությունների մեջ, ամեն չափի էլ դասարանում աշակերտներ կան, մեկը 10 առնում, մեկը 15 առնում, մեկը 20, բայց կարևորն է նա, որ որքան ջանք ենք թափում, որ այդ դասի մեջ դորանանք, որ հաջողենք այդ քնությունը անցկացնենք, դրա համար էլ ասում ջանքի մեջ ցուլասիրտ մի եղեք,
Մենք պիտի մեր հոգևոր կյանքի մեջ զորանանք, չթուլանանք, աղոթենք մեզ համար, մեր ժողովրդի եւ մեր երկրի համար։ Եվ այն ժամանակ հաղթանակ կունենանք։ Եվ հաղթանակը ոչ թե մեր աստունը կլինի Հիսուսի անունով։ Դրա համար շատ կարեւոր է, որ այս օրերին մենք արթուն լինենք եւ աղոթենք մեր պետության, մեր երկրի, մեր սահմանի, մեր կառավարության համար, սիրելիներս։ Ինչպես աստու խոսքն է ասում, մենք պիտի աղոթենք մեր երկրի համար, մեր հողի համար, մեր սահմանները բերենք Հիսուսի խաչի ու արյան տակ, մեր բանակը օրհնենք, մեր ժողովուրդը օրհնենք, մեր ջուրը օրհնենք, մեր հողը օրհնենք, դուրս շպրտենք Հիսուսի անունով սատանային ու իր զորքերին մեր սուրբ հողից։ Այսօր մենք դրան կարիք ունենք, սիրելիներս, որ վստահենք աստուն, վստահենք աստու խոսքին եւ աղոթենք։ Եթե աստու հոգին մեր մեջ է, մենք սուրբեր ենք, միթե չենք, հավատանք աստու խոսքին։ Հենց այնպես գրված չէ, որ մենք ուրախանանք, չէ, մենք զինվորներ ենք, մենք զինվորյալ եկեղեցի ենք, ու եթե զինվոր ենք, պիտի պայքարենք, պայքարենք մեր համար, մեր փրկության համար, պայքարենք մեր ժողովրդի համար, ինչպես մեր հայրերն են արել։ Ամեն այդ մեր պայքարների մեջ մեր սուրբ հայրերը կանգնած են էլ և պաշտպաներ են իրենց պետությունը։ Ոչ ոք պետության դեմ չի գնացել, կողքին են էլ խաչը ձեռքներին, աստու խոսքը ձեռքներին։ Այսօր էլ մեր կարիքն է, որ արթուն լինենք և պաշտպանենք մեր պետությունը, պաշտպանենք մեր սահմանները, պաշտպանենք մեր ժողովուրդը, ըստ աստու խոսքի։ Մենք չենք կարող մեզ համար նոր ավետարաններ մշակենք, մենք պիտի աստու խոսքին հենց այն, որ գրվածը հավատանք և կատարենք։ Աստու սուրբ հոգին մեր վրա է, մենք աստու ժողովուրդն ենք, մենք իր արոտի ոչխարներն ենք, մենք քահանաններ ենք աստու մեջ, մենք թագավորներ ենք աստու մեջ, և մեր աղոթքը զորություն ունի։ Սատանան հավատացնում է մեզի, որ մեր աղոթքը զորություն չունի։ Սատանան ստախոս է և ստախոսների հայր։ Մենք պիտի հավատանք աստու խոսքին, մենք պատճառ չունենք ճշմարտությանը չհավատանք։ Պիտի աղոթենք, միաբանվենք, աղոթենք մեր երկրի, մեր պետության, մեր հողի, մեր ջրի, մեր օդի, մեր սահմանի, մեր զինվորի, մեր պետական կառույցների, այն ամեն ինչը, որ Աստված դնում է մեր սրտի մեջ, որ պիտի աղոթենք մեր երկրի համար։ Ասում աղոթեք, աղոթեք ձեր իշխանավորների համար։ Ինչի? Որովհետև իրանց խոսքերը, իրանց գործերը ազդում է մեր կյանքին։ Եթե մենք աղոթում ենք իրանց համար, Աստված առաջնորդում է դեպի բարին, և մենք բարության մեջ ենք ապրում, օրհնության մեջ ենք ապրում։ Արդյոք այդ խոսքը չարի չի, որ ասում է մի աղոթեք ձեր ղեկավարության համար։ Արդյոք այդ հակառակ չի աստու խոսքին։ Մենք կանչված ենք աստու խոսքը կատարենք և վերջ։ Աստու խոսքն ասում է աղոթեք ձեր երկրի, ձեր իշխանավորների համար, օրհնեք և ամեն օր բերեք Հիսուսի խաչի ու արյան տակ, որպեսզի աստու կամքի համաձայն խոսեն, գործեն և որոշումներ կայացնեն։ Ամեն։ Աստված օրհնի մեկ առ մեկիս, ներկա և բացակա, աստու սուրբ հոգին մեր վրա լինի, աստված մեզ առաջնորդի իր կամքի մեջ, աստու սուրբ ձեռքը մեր երկրի վրա լինի, աստու օրհնությունը մեր երկրի վրա լինի, աստու պաշտպանությունը մեր երկրի վրա լինի, աստու զորությունը մեր սահմանների վրա լինի, աստու զորքը մեր սահմաններին, մեր զորքի կողքին կանգնի ու մեր հողը պաշտպանի Հիսուսի անունով։ Ամեն։ Շատ շնորհակալ ենք Տեր Աստված, այս սուրբ օրվա մեջ օրհնիր մեզ, լցրու մեզ, ովքեր քո սուրբ հոգովը զորացրու, ովքեր որ մերժենք սատանայի սուտերը և կպչենք, դիպչենք քո Տեր ճշմարտությանը և զորանանք, և Տեր այն փոփոխությունը, որ ներսից պիտի կատարվի, որ մեզ հաղթանակ բերի, ովքեր մեր մեջ կատարվի, մեր ժողովրդի մեջ, մեր եկեղեցու մեջ և մեր մեջ, որ կարողանանք այն հաղթանակը, որ դու ես պարգևում, ճաշակենք, ովքեր մեզի, ովքեր օրհնիր, պաշտպանիր և թշնամու ձեռքը կարճ պահի մեկ առ մեկիցս և մեր երկրից և մեր սահմաններից, օրհնյալ լինի մեր Տերը, Հիսուսի անունով ենք աղաչում, ամեն։